այլ հայացք, այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքին։ Չնայած տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատման անհրաժեշտության մասին Ադրբեջանից մերթ հնչող հայտարարություններին, այդ երկրի պաշտոնական քաղաքականությունն ունի բացարձակապես այլ առաջնահերթություններ և կառուցված է հայատյացության և առավելապաշտական նկրտումների վրա։ Այդ քաղաքականության վերջին դրսևորումներից դարձավ դեկտեմբերի 24-ին Ադրբեջանի նախագահի հանդիպումը Արևմտյան Ադրբեջանի համայնք անունը կրող կազմակերպության ղեկավար կազմի հետ։ Խնդրի ողջեությունը պատկերացնելու համար հարկ է նշել, որ Արևմտյան Ադրբեջանի ներքո ադրբեջանական քարոշչությունը նկատի ունի Հայաստանի Հանրապետության ներկայիս տարածքը, իսկ դրա համայնքն այն ադրբեջանցիներն են, որոնք ըստ Բաքվի քարոշչության արտաքսվել են այդ տարածքից։ Արևմտյան Ադրբեջանի համայնք հասարակական կազմակերպությունը դաշտում հայտնվել է 2022 թվականի օգոստոսին և համարվում է նախկինում գործող Ադրբեջանի փախստականների միության իրավահաջորդը։ Մի քանի ամսվա ընթացքում այն ընդունել է նոր կանոնադրություն և ձևավորել է նոր ղեկավար կազմ։ Ադրբեջանի կառավարությունն այդ կառույցին է տրամադրել Բաքվի կենտրոնում գտնվող քառահարկ շենք, որտեղ մինչև վերջերս տեղակայված էր կառավարության կողմից հովանավորվող մեկ այլ վերադարձ Ղարաբաղ կազմակերպությունը։ Հենց այդ շենքում կազմակերպված հանդիպման ժամանակ Ալիևը հանդես եկավ մեծ ելույթով, փաստացի քողազրկելով Բաքվի նոր մարտավարությունը և ուղենշելով նորաստեղծ կազմակերպության առաջիկա անելիքները։ Վերջին տարիներին Ադրբեջանի ղեկավարությունը և անձամբ Իլհամ Ալիևը բազմիցս կատարել են տարածքային հավակնություններ պարունակող հայտարարություններ, նշելով, թե իբր Զանգեզուրը, Վարդենիսը, Սևանը և Հայաստանի այլ շրջաններ պատմական ադրբեջանական հողեր են, իսկ Երևանը ադրբեջանական քաղաք, որը նվիրվել է հայերին։ Հատկանշական է, որ Ադրբեջանի ախորժակը միայն Հայաստանով չի սահմանափակվում։ Վերջին ամիսներին ադրբեջանական մամուլում քիչ չեն նաև Իրանի նկատմամբ տարածքային հավակնություններ պարունակող հրապարակումները հարավային Ադրբեջան քարոշչական թեզի ներքո։ Իհարկե, ադրբեջանական այս նարատիվները պատմագիտական հարթությունում որևէ քննադատության չեն դիմանում և Բաքվի կեղծիքները բացահայտող փաստերի պակաս չկա, սակայն կարևոր է տվյալ խնդիրը դիտարկել նաև քաղաքական տեսանկյունից։ Ադրբեջանը փաստացի փորձում է Հայաստանի դեմ պայքարի նոր ճակատ բացել, համակարգելով և ուղղորդելով տարիներ շարունակ շրջանառվող քարոշչական թեզերը։ Արդեն սկսվել է ինստիտուցիոնալացման գործընթացը։ Նորաստեղծ Արևմտյան Ադրբեջանի համայնք հասարակական կազմակերպությունն արդեն ունի վերահսկիչ խորհուրդ, կանանց խորհուրդ, վարչություն, երիտասարդական ասոցիացիա և անգամ օտարերկրյա ներկայացուցիչներ։ Կառույցի ղեկավարության հետ հանդիպմանը Ալիևը հանձնարարել է մշակել նաև Արևմտյան Ադրբեջան վերադարձի կոնցեպտը և ընդգծել, կազմակերպության գործունեությունը պետք է տեսանելի դառնա ինչպես երկրի ներսում, այնպես էլ միջազգային հարթակներում։ Նախաձեռնության գլխավոր խնդիրն է հասնել այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի իրավունքների ճանաչման և միջազգայնացման։ Այդ նպատակով նախատեսվում է պարբերաբար անցկացնել ցուցադրություններ, միջազգային համաժողովներ, կազմակերպությունը պետք է մշտական կապի մեջ լինի ադրբեջանական սփյուռքի կառույցների, օտարերկրյա քաղաքական շրջանակների և միջազգային մամուլի հետ։ Հայաստանի դեմ պայքարի այս նոր ճակատում Բաքուն կենտրոնանալու է նաև մշակութային բաղադրիչի վրա և այդ ուղղությամբ գործողությունների համակարգմամբ զբաղվելու է նորաստեղծ այս կազմակերպությունը։ Ադրբեջանական քարոշչությունն արդեն սկսել է աղաղակել, թե իբր Հայաստանի տարածքում ոչնչացվում է ադրբեջանական պատմամշակութային ժառանգությունը։ Բացի այդ, Ադրբեջանն աղավաղում է նաև հայկական մշակութային հուշարձանների պատմությունը, տպագրում է տարբեր կեղծ քարտեզներ, հրապարակում է ψευդոգիտական աշխատություններ և փորձում է առավելագույնս միջազգայնացնել թեման։ Այս համատեքստում հատուկ ուշադրություն է դարձվում նաև տեղանուններին։ Հայաստանի բնակավայրերի, աշխարհագրական օբյեկտների հայկական տեղանունների փոխարեն Բաքուն փորձում է շրջանառել դրանց ադրբեջանական տարբերակները։ Իր հերթին Ադրբեջանի կառավարությունը պատրաստվում է կազմակերպությանը ցուցաբերել լայնածավալ աջակցություն, այդ թվում տրամադրել ֆինանսավորում, ապահովել միջազգային իրավագետների խորհրդատվություն, նրան փոխանցել մի շարք լրատվամիջոցների ղեկավարումը և այլն։ Ադրբեջանի նախագահն անձամբ է հայտարարել, որ պետական կառույցները կազմակերպությանը կցուցաբերեն անհրաժեշտ ցանկացած աջակցություն, իսկ իր կողմից կլինեն լրացուցիչ ցուցումներ։ Արևմտյան Ադրբեջանի համայնքի ինստիտուցիոնալացումը և պետական մակարդակով դրա համակարգումը բավական վտանգավոր նախաձեռնություն է, որը երկարաժամկետ հեռանկարում հայկական կողմի համար կարող է ստեղծել լրջագույն մարտահրավերներ։ Փաստացի կարելի է արձանագրել, որ Ադրբեջանն այս մարտավարությամբ փորձում է լեգիտիմացնել Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ իր հավակնությունները։ Անհրաժեշտ է հնարավորինս ուշադիր հետևել ադրբեջանական այս նոր նախաձեռնությանը, դրա կողմից կազմակերպվող միջոցառումներին և առաջ տարվող նարատիվներին, օր առաջ մշակելով դրանց հակազդման արդյունավետ գործողությունների ծրագիր։
Միևնույն ժամանակ անհրաժեշտ է առավել գործուն քայլեր ձեռնարկել 1988-ից 1992 թվականներին Ադրբեջանից բռնի տեղահանված ավելի քան 500,000 հայ փախստականների իրավունքների վերականգնման, Ադրբեջանում հայկական մշակութային ժառանգության ոչնչացման խնդրի միջազգայնացման ուղղությամբ։